Ելենա Արշակյանի «Ծովաչքերի պատճառով» սերիալը շարունակում է իր հաղթական ընթացքը օր-օրի մեծացնելով հանդիսատեսի հետաքրքրությունն ու սպասելիքները։ Մինչ այն մոտենում է իր եզրափակիչ փուլին, ստեղծագործական թիմը խոստանում է ամենաինտրիգային, ամենալարված և էմոցիոնալ հատվածները։ Սյուժետային գիծը խտացել են նախկին հերոսների ճակատագրերն համընկնում են նոր բացահայտումների ու տխուր իրողությունների հետ, իսկ ամեն ինչ գնում է դեպի բեկումնային հանգուցալուծման։ Սակայն ամենակարևորը սերիալում շատ շուտով կհայտնվի նոր կերպար, որն ի հայտ գալը կարող է հիմնովին փոխել գործողությունների ընթացքն ու հերոսների ճակատագրերը։ Այս մասին ազդարարել են սերիալի ստեղծագործական թիմի անդամները, սակայն ինչպես հաճախ պատահում է այսպիսի կարևոր պահերին, դերասանուհու անունը և նրա մարմնավորած կերպարի մասին մանրամասները դեռևս խստորեն գաղտնի են պահվում։ Հայտնի է միայն, որ նոր կերպարը սյուժեում հայտնվելու է ամենահզոր պահերից մեկում, հնարավոր է կապված լինելով Ռեբեկայի անցյալի, Սարոյանի ընտանիքի թաքնված կապերի կամ նույնիսկ Դիանայի վերջին քայլերի հետ։ Դերասանուհին, ըստ արտահոսած լուրերի, հայտնի է հայ հանդիսատեսին իր դրամատիկ խաղով և էկրանի վրա ստեղծած խարիզմատիկ կերպարներով։ Սերիալի երկրպագուներն արդեն իսկ ունեն ենթադրություններ, թե ով կարող է լինել խորհրդավոր կերպարը։ Ոմանք վստահ են, որ նա կարող է Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունեցած ավտովթարի հետ կապված հերոսի մայրը լինել, ոմանք էլ կարծում են, որ նա կգա Սարոյանի ունեցվածքի շուրջ նոր բախումներ հրահրելու։ Մի բան միանշանակ է՝ «Ծովաչքերի պատճառով» սերիալը պատրաստվում է հեռուստադիտողներին ներկայացնել հուզական պոռթկումներով ու անսպասելի շրջադարձերով լի դրվագներ, որոնք ոչ միայն կպահեն լարվածությունը մինչև վերջին վայրկյան, այլև հավանաբար կստիպեն շատերին վերանայել իրենց կարծիքը որոշ կերպարների մասին։ Թե ով է լինելու նոր կերպարը, ինչպես է նա ներգրավվելու արդեն խճճված իրադարձությունների մեջ և ինչ ճակատագիր է սպասվում գլխավոր հերոսներին, պարզ կդառնա շատ շուտով։ Մեկ բան հստակ է՝ ամենաթեժ սերիաներն ու ամենախորը բացահայտումները դեռ առջևում են, այնպես որ չմոռանաք միանալ մեր ալիքին, որպեսզի միասին բացահայտենք հեռուստասերիալում կատարվող նոր շրջադարձերի մասին։ Որպեսզի նաև առաջինը տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն նշենք, որ դեռ ամենահետաքրքիրը առջևում է, այնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի միասին բացահայտենք նորությունները։ Ինչպես երևում է նախորդ սերիայի անոնսից, Սարոյանի վիճակը կտրուկ վատանում է, իսկ դա նշանակում է, որ Սարոյանին մնացել է շատ քիչ ապրելու։ Այդ է վկայում նաև Սարոյանի ողջ ունեցվածքը Սառային կտակելու փաստը։ Բնականաբար այս ամենը լուրջ հետևանքներ է թողնելու աղջիկների համար, քանի որ նրանք չնայած քույրեր են, բայց հարց կտան ինչու հենց Սառային։ Իսկ Սառան բնականաբար իր ունեցածը բաժանելու է քույրերի հետ։ Դիանան կրկին վերադարձել է, այս անգամ լրիվ ուրիշ նպատակներով։ Նարինեն էլ կարծեք թե չի կարողանում ազատվել Դիանայի ներգործությունից։ Թե ինչ է սպասվում Դիանայի վերադառնալով և ինչպես կարող է ազդել հեռուստասերիալի հետագա զարգացումների ընթացքի վրա, կտեսնեք շատ շուտով։ Նշենք, որ ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Սառան ու Գոռը վերջապես միասին են, կարծեք թե նրանց հարաբերություններին ոչինչ չի սպառնում, սակայն միայն կարծեք, որովհետև շատ շուտով նոր հետաքրքիր բացահայտումներ են լինելու։ Ինչպես երևաց նախորդ սերիայից, Սառան վերջապես գտել է այն երեխային, ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայրիկի հետ ենթարկվել է ավտովթարի, ինչի պատճառով հայրը մահացել է։ Բնականաբար այս լուրը ուրախացրել է Գոռին, որ վերջապես կկարողանա ինչ-որ բանով օգնել այդ ընտանիքին։ Ինչպես արդեն նշեցինք, հեռուստասերիալում կհայտնվի նոր կերպար։ Նշենք, որ նոր կերպարը Հարութ Արշակյանի մարմնավորած Արամի կերպարի հետ է լուսանկարը հայտնվել։ Իսկ թե ով է մարմնավորելու նոր կերպարին և ինչպիսի բացահայտումներ են լինելու նոր կերպարի հետ կապված, կիմանաք, եթե միանաք մեր ալիքին։ Իհարկե նաև չմոռանաք գրել ձեր կարծիքները տեսանյութի մեկնաբանություններ բաժնում։ Ինչ եք կարծում, ով է լինելու նոր դերասանուհին և ինչպիսի կերպար է լինելու նոր կերպարը։ Բաժանորդագրվեք և տեսանյութի մեկնաբանություններ բաժնում անպայման թողեք ձեր կարծիքը հեռուստասերիալում նկարահանվող դերասանների, կերպարների մասին գրեք նաև, թե որ դերասանի կամ կերպարի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։